Քրդական ժողովրդական ինքնապաշտպանական ուժերը վերականգնել են վերահսկողությունը Սիրիայի հյուսիսում գտնվող Ռասալային սահմանապահ քաղաքի նկատմամբ։ Թուրքական զորքին հոկտեմբերի 12-ին հաջողվել էր գրավել այն։ Լրատվամիջոցները հայտնում են, որ քաղաքի հարևանությամբ քրդական կազմավորումների, թուրքերի և նրանց դաշնակիցների միջև դաժան մարտեր են ընթանում։ Քրդական կազմավորումների հետ համաձայնեցնելով Սիրիայի կառավարական բանակը թուրքական բանակին հակազդելու համար մտել է ռազմական գոտու բնակավայրեր։ Լրատվամիջոցները հայտնում են նաև, որ քրդական ժողովրդական ինքնապաշտպանության ուժերի ստորաբաժանումները այժմ գրոհում են հարևան Թելխալավ քաղաքը, որը գտնվում է այսպես կոչված սիրական ազատ բանակի զինյալների վերահսկողության տակ։ Բախումների մասին տեղեկություններ են ստացվել նաև Եփրատի արևելյան ափին գտնվող սահմանամերձ Կոբանի քաղաքից։ Միջազգային հանրությունը շարունակում է արձագանքել Թուրքիայի ռազմական գործողություններին։ Թուրքիան պետք է դադարեցնի ռազմական գործողությունները Սիրիայում, հայտարարել է Չինաստանի արտգործնախարարությունը։ Չինաստանը պահանջել է, որ թուրքական կողմը պատասխանատվություն ցուցաբերի և ուժերը միավորի միջազգային հանրության հետ ահաբեկչության դեմ պայքարում։ Լյուքսեմբուրգում Եվրամիության արտգործնախարարների նիստի շրջանակում Իտալիայի արտգործնախարար Լուիջի Դի Մայոն հայտարարել է. Առաջիկա ժամերին Իտալիայում կպատրաստվի փաստաթուղթ, դրանով կարգելափակվի զենքի արտահանումը Թուրքիա, ասել է նախարարը։ Չեխիան նույնպես զենք չի վաճառի Թուրքիային, այս մասին հայտնել է Չեխիայի ներքին գործերի նախարարը։ Լրատվամիջոցները հայտնում են, որ Մեծ Բրիտանիան նույնպես Սիրիայում Թուրքիայի ռազմական գործողությունների պատճառով կարող է վերանայել այդ երկիր զենքի մատակարարման արտոնագրերը։ Financial Times հայտնում է, որ թեև պաշտոնական հայտարարություն դեռ չկա, բայց հավանական է, որ Մեծ Բրիտանիայի կառավարությունն ամբողջությամբ վերանայի տարբեր տեսակի զինամթերքի մատակարարումը։ Չինաստանի և Միացյալ Նահանգների իշխանությունները հաղթահարել են տարաձայնությունները և փոխհամաձայնության հասել առևտրատնտեսական համաձայնագրի կնքման հարցում։ Չինաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցչի խոսքով Վաշինգտոնի հետ առաջիկա համաձայնագիրը չափազանց կարևոր նշանակություն ունի և դրական արդյունք է ունենալու ինչպես Չինաստանի, Միացյալ Նահանգների, այնպես էլ ամբողջ աշխարհի համար։